Այսպես ունեն, որ դու գնաք, ցանկանում ենք, որ մշտապես միշտ մեր կողքին լինեք և մեր գրքի ծամպակաս, ձեզ առանձնվեր չէի կարող թողնել. Երկարչի, սիրելի ընկերներ, սիրելի բարեկամներ, սիրելի հարազատներ, շատ դժվար էր, այս տարի իրոք շատ դժվար էր, մեր ամբողջ կազմակերպչական ներուժը 100%-ով ներգրավված էր աշխատանքներին և շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ մեր կողքին էին, ովքեր արագ էին արձագանքում, շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր գիտեմ ինձ մշտապես բավված լինելը, բայց չեք պատկերացնի, թե ինչ ավելի աշխատանք էին կատարել լինելով ուղղակի ստվերում և լինելով ուղղակի մեր կողքին, շատ շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ մեր քաղաքապետարանի աշխատակիցների, դեմս փող քաղաքապետի, պարոն Ալինյան, շնորհակալ եմ ձեզ. Շնորհակալ եմ Digital Empire և Prime Photo Lab-ի, որ հիմա էլ մեր կողքին են և ամեն ինչ անում են, որպեսզի երեկոն մենք միշտ տարեվերս տեսնենք ավելի գեղեցիկ. Շնորհակալ եմ մեր վիրավոր տղաներին, ամբողջ մեր առաջի շարք մեր տղաներն են, Ձոր Հովանեսյան, Տարեն Փոփոխյան, Սաշա Կապետիսյան, Կանգնած մնացեք, Արամ Արզումանյան, Նորայ Սոնոյան, Արայիկ Հակոբյանյան, Սամո Գևորգյան, Կարո Հարոյան, Արման Գրիգորյան, Արմեն Համբարձումյան, Ռազմիկ Համալյան, Արման Մաթևոսյան, Արման Մոցիսյան, Արտուր Պողոսյան, Հրաչյա Խաչատրյան, Գարիկ Հովանեսյան, Ազոր Գրիգորյան, Շնորհակալ նաև մեր երկրորդ շարքում նստած մեր ծնողներին, զոհված տղաների ծնողներին, մեր երրորդների ծնողներին, շնորհակալ եմ ձեզ, նաև պարտական. Ուրեմն, վաղը ևեթ, առավոտյան մենք այս տղաների հետ կշարժվենք Դիլիջան, գնում ենք մեր հերթական ծմեռնային հանգստի, 4 օր, և ես հավատացած եղեք այս ամբողջ միջոցառման հիմքը կազմված է հենց տղաների, պայմանավորված է հենց տղաների հանգստով, ես հպարտ եմ, ես ուրախ եմ, որ կարողացանք դա իրականացնել, և հուսով եմ անակնկալները դեռ արջանք կլինեն, շնորհակալ եմ ձեզ, ոչ տղաների կողքին դեպրեցիք. Գիտեք, սկզբում շատ էինք մտացել էինք, որ պետք է անպայման գրանդիոզ միջոցառում իրականացնենք, բայց վերջին շաբաթը մեզ ստիպեց, որ նաև չկարողանանք այդ գրանդիոզ միջոցառումը, որը որ մենք սպասում էինք այդպես անել, և այդ պատճառով որոշեցինք, որ լինենք ավելի համեստ, և կարծում եմ, որ հենց դա է պատճառը, որ այսօր հավաքվել ենք, ևս մեկ անգամ մեր ձայնը բարձրացնենք, հավաքվել ենք, ևս մեկ անգամ ասենք, որ արցախցին մենակ չէ, և իրոք մենք մեր հայրենիքում չպետք է ունենանք փակ փողոցներ, և ես վստահ եմ, ինչ եմ ասում փողոցներ, որովհետև դա էլ մեր փողոցը, մեր միջանցքը, մեր ոնց կուզեք ասեք, մենք արցախցու հետ ենք. Ցավով պետք է նաև տեղեկացնեմ, որ արցախցի 4 տղաներ այսօր չկարողացան պարզապես ներկա լինել և չեն կարողանալ նաև մեզ հետ գալ
դիտի ջանը։ Բայց նրան հոգով սրտով մեզ հետ են, մենք էլ նրանց։ Շնորհակալ եմ նաև մեր կամավորներին, ովքեր որ այստեղ են, և այս երիտասարդությունը բավականին շատ ասելիք ունի, և ես վստահ եմ, որ նրանց հետ դեռ շատ ճանապարհ ունենք անցնելու, ապրեք երեխեք, շնորհակալ եմ ձեզ։ Եվ այսպես կարող ենք արդեն սկսել։ Շնորհակալություն։ Իդեպ ասեմ, որ շատ շնորհակալ եմ Լալուս ֆիրմային և ընկերությանը և Լուսին Քեյք Բեյքերին, որովհետև Լուսին Քեյք Բեյքերին հենց նա սրավում մեզ կսպասել միջոցառումից հետո, բայց Լալուսն էլ մեր տղաների համար անակնկալներ ունի, մենք այստեղ դրեցինք, որովհետև տեղ չկա, տղաներին անպայման կբաժանենք այս հրաշալի արտադրությունը հայկական և նրանք եկել են հայկական։ Շնորհակալ եմ ձեզ։